Սաղմոս 18-րդ։ Դավթի հաղթության երգը։ Սրտանց սիրում եմ քեզ, ով իմ Տեր, իմ զօրութիւն։ Տէր, իմ վէմ եւ իմ ամրոց եւ իմ ազատարար, իմ Աստուած, իմ վէմ, որտեղ ապաստան եմ գտնում, ով իմ վահան եւ իմ փրկութեան եղջիւր, նա իմ ապաւէնն է։ Ես օրհներգութեամբ կանչեցի Տիրոջը եւ պիտի փրկուեմ իմ թշնամիներից։ Մահուան լարերը շրջապատեցին ինձ եւ կորստեան վտակները սարսափեցրին ինձ։ Գերեզմանի ցաւերը պատեցին ինձ, մահուան որոգայթները իմ դիմաց ելան։ Իմ նեղութեան մէջ ես կանչեցի Տիրոջը եւ իմ Աստծուն աղաղակեցի։ Նա լսեց իմ ձայնն իր տաճարից եւ իմ աղաղակը հասաւ նրա առաջ, նրա ականջին։ Այն ժամանակ երկիրը դողաց եւ սասանվեց, եւ ցնցուեցին լեռների հիմքերն ու դողացին, որովհետեւ նա բարկացաւ։ Ծուխ դուրս եկաւ նրա քթից եւ ոչնչացնող կրակ նրա բերանից։ Կայծակներ փայլատակեցին նրանից։ Նա խոնարհեցրեց երկինքը եւ վայր իջաւ, եւ մառախուղ կար նրա ոտքերի տակ։ Նա հեծաւ քերովբէի վրա եւ թռաւ եւ սլացաւ քամու թեւերի վրա։ Նա խաւարը ծածկոյթ դրեց իր վրա, խաւարի ջրերը եւ երկնքի ամպերը վրան դարձան նրա չորս կողմով։ Նրա առջեւ փայլող լոյսից նրա ամպերն անցան, դարձան կարկուտ եւ կրակի կայծակներ։ Տէրը որոտաց երկնքում եւ Բարձրեալն իր ձայնը տուեց կարկուտով ու կրակի կայծակներով։ Նա ուղարկեց իր նետերը եւ ցրեց նրանց, կայծակները գցեց եւ խուճապի մատնեց նրանց։ Երեւացին ջրերի հատակները եւ երկրի հիմքերը յայտնուեցին քո սաստելուց։ Տէր, քո բարկութեան հողմի փչելուց։ Նա վերեւից ուղարկեց եւ բռնեց ինձ, նա առատ ջրերից հանեց ինձ։ Նա ազատեց ինձ իմ զօրաւոր թշնամուց եւ ինձ ատողներից, որոնք զօրաւոր էին ինձնից։ Իմ նեղութեան օրը նրանք կտրեցին իմ առջեւը, բայց Տէրը նեցուկ եղաւ ինձ։ Ինձ հանեց լայնարձակ տեղ եւ ազատեց ինձ, որովհետեւ հաւանեց ինձ։ Տէրն ինձ հետ վարուեց իմ արդարութեան համեմատ եւ հատուցում է ինձ իմ ձեռքերի մաքրութեան համեմատ, որովհետեւ ես պահեցի Տիրոջ ճանապարհները եւ ամբարշտութեամբ չհեռացայ իմ Աստծուց, որովհետեւ նրա բոլոր դատաստաններն իմ առջեւ են, եւ ես նրա կանոնները չեմ հեռացնում ինձնից։ Ես անբիծ եմ նրա առաջ եւ զգուշանում եմ իմ անօրենութիւնից։ Ուստի Տէրը հատուցում է ինձ իմ արդարութեան համեմատ, իմ ձեռքի մաքրութեան համեմատ, որ նրա աչքերի առաջ է։ Հաւատարիմի հետ հաւատարիմ ես եւ անբիծի հետ անբիծ ես։ Մաքուրի հետ մաքուր ես եւ խոտորի հետ խոտոր, որովհետեւ դու ազատում ես աղքատ ժողովրդին եւ խոնարհեցնում ես ամբարտաւան աչքերը։ Որովհետեւ դու լուսաւորում ես իմ ճրագը, Տէր Աստուած, լուսաւոր ես դարձնում իմ խաւարը, որովհետեւ քեզնով արշաւում եմ զօրքի վրա եւ իմ Աստծով անցնում պարսպի վրայից։ Աստծու ճանապարհն անբիծ է, Տիրոջ խօսքը մաքրուած է կրակով։ Նա վահանն է բոլոր նրանց, ովքեր իրենց յոյսը դրել են նրա վրա, որովհետեւ Տիրոջից բացի ո՞վ է Աստուած եւ ո՞վ է վէմ մեր Աստծուց բացի։ Այն Աստուածը, որ զօրութիւն է հագցնում ինձ եւ անբիծ է դարձնում իմ ճանապարհը, նա, որ իմ ոտքերը դարձնում է եղջյուրների ոտքերի նման եւ ինձ կանգնեցնում է բարձր տեղերում։ Նա վարժեցնում է իմ ձեռքը պատերազմելու, որ իմ բազուկները պղնձէ աղեղ լարեն։ Տալիս ես ինձ քո փրկութեան վահանը, քո աջը զօրավիգ է ինձ, եւ քո քաղցրութիւնը մեծացնում է ինձ։ Դու լայնարձակ ես դարձնում ընթացքս եւ իմ ոտքերի տակ, որ իմ ոտքերը չսահեն։ Ես կհալածեմ իմ թշնամիներին եւ կհասնեմ նրանց եւ ետ չեմ դառնա, մինչեւ որ ոչնչանան։ Ես գետնին կզարկեմ նրանց այնպես, որ չկարողանան վեր կենալ, նրանք կընկնեն իմ ոտքերի տակ։ Դու զօրութեամբ գօտեպնդում ես ինձ պատերազմի համար եւ իմ դէմ վեր կացածներին գցում ես իմ ոտքերի տակ։ Դու իմ թշնամիներին հալածական ես դարձնում, եւ ես կոչնչացնեմ ինձ ատողներին։ Նրանք օգնութիւն են կանչում, բայց փրկող չկայ։ Աղաղակում են Տիրոջը, բայց նա չի պատասխանում։ Ես կփշրեմ նրանց ինչպես փոշին քամու առաջ, նրանք դուրս կթափուեն ինչպես փողոցի ցեխը։ Դու ազատում ես ինձ իմ ժողովրդի հակառակությունից, ինձ գլխաւոր ես դնում հեթանոսների վրա, այն ժողովուրդը, որին ես չէի ճանաչում, ծառայում է ինձ։ Հենց միայն ականջով լսելով հնազանդվեցին ինձ, օտարների որդիները քծնելով հպատակվեցին ինձ։ Օտարների որդիները թուլացան եւ սարսափած դուրս եկան իրենց ապաստարաններից։ կենդանի է Տերը, օրհնեալ է իմ վեմը, եւ թող բարձր լինի իմ փրկության Աստուածը, այն Աստուածը, որ իմ վրեժն է առնում եւ իմ ձեռքի ներքո հնազանդեցնում է ժողովուրդներին, որ փրկում է ինձ իմ թշնամիներից եւ ինձ բարձրացնում է նրանցից, ովքեր վեր կացան իմ դեմ։ Դու ազատում ես ինձ բռնացող մարդուց։ Դրա համար էլ, ով Տեր, պիտի փառաբանեմ քեզ հեթանոսների մեջ եւ սաղմոս պիտի ասեմ քո անվանը։ Նա իր թագաւորին մեծ հաղթանակներ է տալիս եւ մեծ ողորմություն ցույց տվեց իր օծյալ Դավթին եւ նրա սերնդին մինչեւ հավիտյան։